Դարբազ գյուղի սկզբնամասում ապրիլյան պատերազմում զոհված Սեդրակ Ասելյանի տան առջև տեղադրվել է նրա հիշատակը հավերժացնող ցայտաղբյուր։ Նախաձեռնությանն աջակցել են Սեդրակ Ասելյանի ընտանիքն ու համագյուղացիները, Դարբազ Շամ բնակավայրերի վարչական ղեկավար Սաշա Ստեփանյանը և ռուսաստանաբնակ Ստեփան Ստեփանյանը։ Հոկտեմբերի 25-ին կայացավ ցայտաղբյուրի բացման արարողությունը։ Ներկա էին Սիսիանի համայնքի ղեկավար Արթուր Սարգսյանը, վարչական ղեկավարներ, ազատամարտիկի ընտանիքի անդամներն ու հարազատները։ Մարդը մահանում է այն ժամանակ, երբ նրան այլևս չեն հիշում։ «Մենք պարտավոր ենք հիշել մեր հերոսներին»,  ասաց Սիսիանի համայնքի ղեկավար Արթուր Սարգսյանը։ Ասելյանը ոչ մեկին չլսեց և գնաց առաջնագից։ Մարդը մահանում է այն ժամանակ, երբ մարդուն չեն հիշում, և այսօրվա այս հուշախբյուրը այն վկայությունն է, որ իրականում այս ճանապարով գիտեք քանի գյուղեր են անցնում, որ ամեն մեկ անցնելուց կկանգնի ոչ միայն գյուղացիները, այլ ցանկացած մեր երկրի քաղաքացի, ով կգա գյուղ, կկանգնի, ջուր կխմի և միանշանակ կհետաքրքրվի, թե ով է եղել Ասելյան Սեդրակը, և դրանով մենք հավերժացնում ենք համասած Սեդրակի հիշատակը, համել ապրում ենք դրանով։ Դարբասի վարչական ղեկավար Սաշա Ստեփանյանի խոսքով հայրենիքի համար այրուն թափած հերոսների հիշատակը հավերժացնելով ավագ սերունդը հայրենասիրություն է սերմանում մատաղ սերնդի մեջ։ Քանի որ Սեդրակենս տունը չեմ բնակվում, մտահղացումը այդպես էր, մտահղացում եղավ, որ տեղադրենք Սեդրակենս անմիջապես Հայաթուն, որպեսզի հավերժացնենք և Սեդրակին, և ցանկացած անցորդ հիշի, որ Սեդրակը կա, սա Սեդրակենս տունն է, և Սեդրակենս տունը Սեդրակը դեռ բնակվում է։ Եվ այս հուշախբյուրը կառուցելու հետ միասին նաև մենք բոլոր մեր հերոսներին հավերժացրեցինք։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր նրանց, ովքեր իրենց ներդրումն ունեցան։ Ներկաները Դարբասի հոգևոր հովիվ Տերընծակ Քահանա Միրզոյանի հետ միասին աղոթք ուղեցին առաստված, ի հանգստություն բոլոր զոհվածների հոգիների։ Նրանց հիշատակը անմարը միշտ վառ է և վառ կմնա մեր սրտերում և բոլոր սերուներում, կփոխանցի իրենց հոգու սխրանքի, իրենց քաջության օրինակը։ Օրհնյալ Տեր մեր Իսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ Եղեցի անուն քո, Եկեցի արքայություն քո, Եղեցին կամք քո, որպես երկինս և երկրին, ազհաց մեր անապազոր, տուր մեզ այսօր, և թող մեզ պարտիս մեր, որպես և մենք թողում մերոս պարտաբանած, և մի տանիրս մեզի փորձություն, այլ փրկիած մեզի չարե, զիքոյ արքայություն և զորություն և փառք հավիտյանս ամենիս ամենիս։